Հեռանկար այսօր հյուրընկալել է քաղաքագետ Էդգար Վարդանյանին, բարև ձեզ, պարոն Վարդանյան, շնորհակալ ենք մեր հրավերն ընդունելու համար։ Սկսենք վերջին օրերի ամենաշատ քննարկված թեմայից, մեկնելու է վարչապետը Մոսկվա, թե ոչ, թեև այսօր հարցպատասխանի ժամանակ հաստատեց վարչապետը, որ մեկնելու է Մոսկվա եւ մասնակցելու է տոնակատարություններին։ Փորձագիտական շրջանակներում միանշանակ կարծիք չկա, մի մասը պնդում է, հիմնավորումներ ներկայացնում, որ չպետք է մեկնի, մյուս մասը հակառակը։ Ձեր կարծիքը։ Ես կարծում եմ, որ երկու տեսակի հիմնավորումներն էլ, երկու տեսակի թեզերն էլ հիմնավոր են ու փաստարկված են եւ շատ դժվար է ասել, թե որ փաստարկները ավելի ծանրակշիռ են։ Շատ բարդ ընտրություն է։ Երկուսն էլ ռիսկեր են պարունակում։ Խոսենք այդ ռիսկերի մասին։ Նախ գնալու պարագայում ակնհայտ է, որ Հայաստանը ունենալու է առնվազն որոշակի ռեպուտացիոն վնասներ։ Արևմուտքը միջազգային հանրության մի զգալի հատվածը բնականաբար որևէ կերպով չէր ցանկանա, որ դեպի Եվրամիություն գնացող պետության ղեկավարը մասնակցի նման շքերթին։ Հասկանալի է, որ Ռուսաստանը այսօր արևմուտքի կողմից դիտարկվում է որպես խիստ ավտորիտար ագրեսիվ պետություն, որի գործողությունները շատ նման են այն գործողություններին, որոնք ժամանակին հենց երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ իրականացնում էր օրինակ Ադոլֆ Հիտլերը կամ Բենիտո Մուսոլինին եւ այլն, նույնիսկ նման համեմատություններ են արվում, բայց մյուս կողմից էլ մեր արևմտյան գործընկերները նաեւ հասկանում են, կարծում եմ, որ այդ ընտրությունը գաղափարախոսական ընտրություն չէ, գնալ այնտեղ եւ մասնակցել այդ շքերթին։ Այն պայմանավորված է որոշակիորեն այն իրողություններով, որոնք որ արկա են Հայաստանի շուրջ, որոնք որ արկա են Հայաստանում, այն պայմանավորված է նրանով, որ Հայաստանը ունի եւ ոչ միայն ուղղակի ունի, այլ այն ինչ որ ունի այսօրվա իշխանությունները կամ այսօրվա քաղաքական ռեժիմը ըստ էության ստացել է որպես ժառանգություն, որպես որոշակի կապանք նաև, նախկին իշխանություններից, նախկին ռեժիմի ներկայացուցիչներից եւ գտնվում է փաստորեն Ռուսաստանից կախման մեջ եւ Հայաստանը ունի անվտանգության ապահովման խնդիր եւ Հայաստանը այսօր փորձում է գնալ եվրոինտեգրացիայի ճանապարհով, բայց միևնույն ժամանակ այնպես անել, որ այդ ամեն ինչի արդյունքում Ռուսաստանից եկող հարվածները Հայաստանի նկատմամբ չուժգնանան։ Մյուս կողմից էլ ներողություն երկրորդ բանն էլ ասեմ, իսկ եթե ինչպես արդեն նշվեց, փաստարկները իսկապես բավականին ուժեղ է երկու կողմին, եթե չի գնում ենթադրենք, վարչապետը նման միջոցառման, հնարավոր է, որ դա բավականին այսպես լուրջ կերպով կարող է հարվածել Ռուսաստանի այսօրվա վերնախավի, այսպես ասած, էմոցիոնալ դաշտի վրա, այն առումով, որ նրանք սա դիտարկեն որպես հակառուսական քայլ, որ չգիտեմ Հայաստանը միանում է այն աշխարհին, որը Ռուսաստանին, այսպես ասած, մարտահրավեր է նետել, պատերազմ է հայտարարել եւ դա կարող է որոշակի խիստ էմոցիոնալ արձագանքներ բերի եւ դա կարող է հանգեցնել օրինակ նրան, որ Ռուսաստանը ոչ ռացիոնալ, էմոցիոնալ, բայց այնուամենայնիվ սկսի որոշակի ավելի կտրուկ քայլեր անել, որոնք կարող են վնասել Հայաստանին, օրինակ կարող է, չգիտեմ, գազի գինը կտրուկ բարձրացնել, ասել, որ մեր բոլոր ապրանքները թունավոր են եւ այլն եւ դա կարող է բերել, ասենք, որոշակի ճգնաժամ։ Երկու քարի արանքում ենք, չէ՞։ Այո, իսկապես շատ բարդ է իրավիճակը։ Եվրամիության հանգամանք ուզում եմ մի քիչ ավելի այստեղ հասկանալի վերլուծենք։ Տեսեք, Եվրամիությունը մի կողմից շատ խիստ է վերաբերում, ես ուզում եմ նաև կայակալասի այդ հայտնի հայտարարությունը մեջ բերեմ, Եվրամիությունը լուրջ է վերաբերվում մայիսի 9-ի տոնակատարություններին Մոսկվա կատարվող այցելություններին, դրանք հետևանքներ կունենան։ Եվրամիությունը պահանջում է, որ բոլոր տեխնացու երկրները չմասնակցեն հաղթանակի 80-ամյակին Մոսկվայում, եւ մենք այդ մասին հստակ ասել ենք նրանց։ Հիմա տեսեք, Հայաստանը դեռ տեխնացու չէ, բայց հավակնում է, որ ինչ որ ժամանակ հետո, եթե ամեն ինչ բարեհաջող դասավորվի, կդառնա տեխնացու։ Մյուս կողմից մենք ունենք փաստ, որ Եվրամիության անդամ երկրի ղեկավարն է մեկնում Մոսկվա, խոսքը Սլովակիայի վարչապետ Ֆիցոյի մասին է։ Այո, ուրեմն նախ
երկրորդ տարբերակը, երբ որ Եվրամիության անդամ երկրի ղեկավար է գնում, սա արդեն որոշակիորեն գաղափարախոսական կողմնորոշում է։ Սա աշխարհաքաղաքական որոշ չափով կողմնորոշման մասին է խոսում։ Մենք գիտենք, որ այդ երկրի ղեկավարը ինչ տեսակի հայացքներ ունի, մենք գիտենք, որ այդ երկրի ղեկավարը շատ հաճախ քննադատում է, խիստ քննադատության է ենթարկում ընդհանուր առմամբ Արևմուտքին, Բրյուսելին, հա, Եվրամիությանը եւ սիմպաթիաները, այսպես ասած, հայտնում եվրասիական աշխարհին, կոնկրետ Ռուսաստանի նկատմամբ։ Տեսեք, Հունգարիայի նախագահը այդքան ձեր ասած սիմպաթիան, համակրանք ունի Ռուսաստանի հանդեպ, բայց չի մեկնում։ Այո, հնարավոր է, որ նա այսպես հաշվարկել է, որ դա այսպես ասած կարող է ավելի սրել իր նկատմամբ քննադատությունը, որովհետև մենք գիտենք, որ շատ լուրջ կերպով են քննադատում Հունգարիային եւ նաեւ հարց է դրվում ընդհանրապես արդյոք Հունգարիան պետք է այսօր։ Ես ուզում եմ ասել, որ տեսեք Եվրամիության ներսում էլ հակասություններ կան։ Եթե Եվրամիությունը ասում է մի գնացեք, բայց իր ներսի անդամը գնում է, այստեղ մի տեսակ արդեն մտածելու բան կա։ Ճիշտ է, բայց իր երկրի անդամը գնում է, դա իսկապես, ինչպես նշեցի, աշխարհաքաղաքական ընտրության արդյունք է, այսինքն այս դեպքում ինքը ոչ թե ասում է, որ այ գիտեք ինչ, ես գնում եմ, որովհետև Ռուսաստանը կվնասի ինձ, այդպես չի ասում։ Ճիշտ է, մենք էլ պաշտոնական մակարդակով այդպիսի բան չենք ասել, բայց տեսեք, Հայաստանի Հանրապետության իշխանությունները երկրորդ դեմքը, հա, 3 առաջի օրը Ալեն Սիմոնյանը հայտարարեց, որ Ռուսաստանը հիբրիդային պատերազմ է վարում Հայաստանի նկատմամբ։ Ես դա էլ եմ ուզում հարցնել։ Տեսեք, մեր երկրի վարչապետը մեկնում է այն երկիր, որին մեր երկրի խորհրդարանի նախագահը մեղադրել է Հայաստանի հանդեպ հիբրիդային պատերազմ վարելու մեջ, ինչքանով է սա տրամաբանական, անհասկանալի։ Սա միայն կարող է բացատրվել հետևյալ հանգամանքով, որ Հայաստանի Հանրապետությունը գնում է այնտեղ, ըստ ղեկավարը գնում է այնտեղ, որպեսզի հնարավորինս չեզոքացնի կամ քչացնի, պակասեցնի այդ հիբրիդային հարձակումները Հայաստանի նկատմամբ, մյուս կողմից էլ այնպես չանի, որ հանկարծ էլ ավելի ուժգին հարվածներ լինեն։ Ես իհարկե չեմ կարծում, որ երկարաժամկետ կտրվածքով դա կարող է ինչ-որ բան լուծել, քո գնալ կամ չգնալը։ Միևնույն է, Կրեմլը որևէ կերպով չի կարող այսպես համակերպվել այն գաղափարի հետ, որ Հայաստանում տեղի ունեցավ այսպիսի իշխանափոխություն, հեղափոխություն, դեմոկրատական, ուրեմն բարեփոխումներ եւ Հայաստանը ընդունեց օրենք, որով ասում է, որ ես ուզում եմ գնալ դեպի Եվրամիության անդամ գնալու ճանապարհով եւ սկսում եմ գնալը այդ ճանապարհով, բայց կարճաժամկետ կտրվածքով կարող է, ասենք, օրինակ, սա որոշակի դրական էֆեկտ ալեն առումով, որ զսպի կարճաժամկետ, արագ, կործանիչ միգուցե շատ առումներով, հա, հարձակումները։ Միայն սրանով կարող է սա նպատակարար կլինի, եթե մենք ինչ-որ այսպես շոշափելի արդյունքով հետ վերադառնանք։ Այո, եթե առնվազն իսկապես չեզոքացնենք, քչացնենք այդ հարվածները։ Հենց այդպես էլ պատասխանում էլ, որ նախ եւ առաջ, եթե խոսքը երկրորդ համաշխարհայինում տարած հաղթանակի մասին է, նշվել է հազար ու մի տեղ, որ Հայաստանը հսկայական մեծ ներդրում է ունեցել այդ հաղթանակի գործում, բայց նաև սա առիթ է արտակ է, որպեսզի երկում հանդիպումներ տեղ ունենան, բայց երբ հարցրեցին վարչապետին կոնկրետ հանդիպումների մասին, հստակ ոչինչ ծրագրված չէ, կլինեն հանդիպումներ, բայց օրինակ ամենա այսպես սպասելի հանդիպումը կլիներ Ալիևի հետ, բայց այդ մասին հերքվել է։ Տեղեկատվություն չկա։ Ես այնուամենայնիվ կարծում եմ, որ այդ պարզաբանումները, դրանք բնականաբար դիվանագիտական, այսպես, հա, պարզաբանումներ են։ Այո, նաև առիթից եթե արդեն իսկ դու գնում ես, բնականաբար ինչ-որ օգուտներ քաղելու նպատակ պետք է ունենաս, բայց ես համոզված եմ, որ եթե չլիներ այն հիմնական պատճառը, որ ես մատնանշեցի, այսինքն եթե չլինեին այդ հիբրիդային հարձակումները, վտանգ չլիներ Ռուսաստանից, Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը որևէ պատճառաբանություն չէր կարող ունենալ գնալ մասնակցել նման միջոցառմանը, նման երկրում։ Եվ կարծում եմ, որ այս ամենի ընկալումը կա իհարկե Եվրոպայում, բայց մյուս կողմից էլ ես նշեցի, որ ռեպուտացիոն սա իհարկե ռիսկեր պարունակում է, այն առումով, որ գիտեք ինչ, շատ քչերն են, որ
խորասուզված են մեր տարածաշրջանի խնդիրներով եւ լավ են հասկանում, թե Հայաստանը ինչ պատճառներով կարող է գնալ, հա, այնտեղ եւ շատ-շատերը կարծիք ձևավորողներ, լրագրողներ եւ այլն իրենց համար հասկանալի չէ լինելու միևնույն է Հայաստանի այս պահվածքը։ Հետո մայիսի 9-ի շուրջ զարգացումներում շատ ուշագրավ է նաեւ Դոնալդ Թրամփի, հա, այս վերջին հայտարարությունը, դարձյալ ուզում եմ մեջ բերել, նո ասել էր, որ համաշխարհային պատերազմում ամենամեծ ներդրումը ունեցել է Միացյալ Նահանգները։ Հիմա ինչ է ասել, մենք հաղթեցինք երկու համաշխարհային պատերազմներում, բայց երբեք չենք ասել, որ դա մեր վաստակն է, ինչպես մյուսներն են անում։ Ամբողջ աշխարհում դաշնակիցները նշում են մեր հաղթանակը երկրորդ համաշխարհային պատերազմում, միակ երկիրը, որը չի նշում Միացյալ Նահանգներն է, հաղթանակը ձեռք է բերվել միայն մեր շնորհիվ։ Թրամփն է գրել եւ հիմա Թրամփը կարծում եմ դարձյալ վատ է նայելու բոլոր այն ղեկավարներին, որոնք մեկնելու են Մոսկվա։ Այո, բայց խոսքը իհարկե Բելարուսի ղեկավարի կամ Թուրքմենստանի։ Տեսեք, ես այն ամենայնիվ կարծում եմ, որ այնպիսի, այսպես մակարդակի, այնպիսի պետությունների ղեկավարները, ինչպիսին Միացյալ Նահանգներն է, նույն Ֆրանսիան, Գերմանիան, այսինքն խոշոր խաղացողները, որոնք բավականին լավ գիտեն մեր տարածաշրջանը, լավ գիտեն, թե ինչ իրավիճակում է Հայաստանը եւ այլն, իրանք պետք է որ ըմբռնումով մոտիկանան այս ամենի, պետք է հասկանան այն մոտիվացիան, որը որ դրթել է ուրեմն կոնկրետ Հայաստանի Նիկոլ Փաշինյանին գնալ եւ մենք մտածում ենք, որ բոլորի համար Հայաստանը պիտի բացառություն լինի։ Եթե վաղը այսօր ասենք Թրամփ կամ Եվրամիությունը սկսեն վերլուծել թե ով գնացով, չգնացում հետ ինչպես պետք է հարաբերությունները փոխվի, կասեն թե դե Հայաստանը չէր կարող չգնալ, հա, Հայաստանը շատ է կախված Ռուսաստանից, Հայաստանը մի քիչ այլ կարգավիճակում է, այլ խնդիրներ ունի, եկեք ներենք Հայաստանին կամ բացառենք Հայաստանը կամ մի քիչ այլ աչքով նայենք։ Նաև շատ բան կախված է թե նրանից, թե Հայաստանը ինչպես կոմունիկացնի այս հարցը իր գործընկերների հետ։ Այսինքն շատ բան իհարկե կախված է մեզնից եւ մենք պետք է իսկապես շատ ծանրակշիռ փաստարկներ բերենք, կարծում եմ, եւ այն փաստարկները, որոնք հրապարակային են հնչել, որպես հիմնական պարզաբանում, թե ինչու են գնում, դրանք այսպես ասած փակ ֆորմատով չեն կարող համոզիչ լինել եւ կարծում եմ որ այն փաստարկը պետք է առաջ քաշվի, որի ես ներկայացրեցի եւ ակնհայտ է նաեւ որ հրապարակային դաշտում բնականաբար Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը չի կարող այդ փաստարկը հնչեցնել, հա, դա հասկանալի չի լինի։ Պարզ է։ Լավ, որպեսզի այս ենթաթեման ավարտենք, փորձենք այսպես ամփոփել վերջին նժարների վերադնել։ Ամեն դեպքում փաստ է, որ Փաշինյանը արդեն ասել է, որ մեկնելու է։ Բայց փաստ չէ, որ կմեկնի իդեպ, սա էլ Փաստը որ ասել է, հիմա եթե չմեկնի, դա որովհետև մենք օրինակ արդեն кейս ունենք, կարծում եմ դա էլ ինչ որ խաղարկված սցենար է։ Վուչիչի ուրեմն ինքնաթիռը, այսպես ասած, խնդիրների առջև է կանգնել։ Բաքվում է վայրեջք կատարել։ Եւ այո, Մոսկվա մեկնելու ճանապարհին հարվածներ կան, այսինքն անվտանգության հետ կապված խնդիրներ կան եւ օրինակ վերջի պահին կարող է նաեւ այդ պատճառաբանությամբ դե հիշեցնենք, որ Վուչիչը նաեւ հիվանդացել էր եւ այցը հարցականի տակ էր։ Հասկանալի է։ Հիմա ես ուզում եմ հարցնել ի վերջո ավելի շատ կշահի, թե կտուժի ըստ ձեզ Հայաստանը։ $1 միլիոն հարց է սա։ Շատ բարդ է սրան պատասխանել, իսկապես եմ ասում եւ չեմ նախանձում այս պահի երկրի իշխանություններին, որոնք պետք է այդ որոշումը կայացրեն կամ կայացրել են արդեն, որովհետև շատ այսպես պետք է կշերքի վրա դու դնես ու տեսնես հիմա լավ այդ ռեպուտացիոն կորուստն է ավելի շատ լինելու թե այն հնարավոր Ռուսաստանից ուրեմն մեր նկատմամբ հարձակումները, որոնք կարող են լինել չգնալու դեպքում, բարդ է սա ասելը, որովհետև հաշվարկ այնուամենայնիվ այն է, որ ավելի շատ կլինի, ինչու է գնում, չէ, որովհետև հաշվարկել են, որ երևի գտել են, որ ավելի շատ այսպես կորուստ կլինի չգնալու դեպքում եւ հնարավոր օրինակի համար հնարավոր կլինի բացատրել եվրոպացիներին, կոմունիկացնել, թե այ մեր кейսը առանձնահատուկ кейս է, այլ կերպով խնդրում եմ դիտարկեք, հա, եւ սկսել էլի աշխատել, ռեֆորմներ անել դեմոկրատական, չէ, դրա պատճառով չէ, եվրոպացիները ասի, չէ, գիտեք ինչ, վերջ, այլևս ձեր հետ չենք աշխատելու, թեկուզ եւ դուք դեմոկրատական բարեփոխումները խորացնում եք։ Բնականաբար չէ։ Իսկ հակառակ պարագայում դե, չգիտեմ, արդյոք
մենք ունենք այդ դիմադրողականությունը այս պահի դրությամբ, ունենք նաև արդյոք այդ աջակցությունը արևմուտքից, որ օրինակ անվտանգային խնդիրներ ստեղծվելու դեպքում նրանք ուղղակիորեն, այսպես շատ կտրուկ կերպով կաջակցեն մեզ, կկանգնեցնեն տարատեսակ հարձակումները, կամ օրինակի համար, չգիտեմ, միանգամից իրենց շուկան կբացեն մեր ապրանքների համար, կամ օրինակ ալտերնատիվ, չգիտեմ, գազի, նավթի խողովակներ մեզ համար կբացեն եւ կասեն ոչինչ, որ Ռուսաստանը թանկացրեց կամ ընդհանրապես փակեց այդ խողովաշարը ձեր համար։ Հասկանալի է։ Եվ եւս մեկ հարց, որ այսօր քննարկում է վարչապետին impeachment հայտնելու ներկայացնելու հարցը։ Ну, ինչ-որ իմաստով հասարակական նախաձեռնություն է, թե այդպես թվում է, բայց խմբակցությունները ընդդիմադիր պատիվ ունեմ ասում է, որ դեմ չէ, բայց դրա համար վարչապետի տեխնացու է պետք, ինչը որը ինքը չունի, եւ Հայաստանն էլ խմբակցությունը ասում է, որ դարձյալ դեմ չէ, բայց Սերան Օհանյանը օրինակ ասում է, որ դրա համար հիմքեր են պետք եւ նաեւ պետք է ընդվզող ժողովրդի աջակցությունը, ինչը եւս չկա ըստ Սերան Օհանյանի։ Հիմա ինչ է այս impeachment-ի պահանջը այս իրավիճակում։ Կարծում եմ, որ որոշակի շրջանակներ, բնականաբար հասկանալով, որ շատ շուտով լինելու այս ամենը նախընտրական տրամաբանության մեջ է ասել, այո, իհարկե, նրանք տեսնում են, որ շատ շուտով լինելու են ընտրություններ, պետք է նախապատրաստվել այդ ընտրությունների, իրենք նաև գիտեն, որ Կրեմլից կա հատուկ, այսպես ասած, ուշադրություն մեր իրավիճակին, որ նաև նոր մարդ է նշանակվել, որը զբաղվելու է, խոսքը Կիրիենկոյի մասին է, հա, որը զբաղվելու է, այսպես ասած, հայկական ուղղությամբ կուրացիայով, փափուկուժի եւ, չգիտեմ, ռոպագանդայի եւ այլնի, այդ բոլոր հարցերով են զբաղվելու եւ իրենք կարծում եմ ինչ որտեղ նաեւ փորձում են իրենց ծառայությունը մատուցել, ասել որ այ մենք ամենալավ պրոռուսական ուժն ենք, այ մենք կարող ենք, այ տեսեք մենք արդեն սկսել ենք այնպես անել, որ արևմուտքը իր դիրքերը թուլացնի, որ իշխանությունները թուլանան, հա, որ պրոռուսական, այսպես ասած, քաղաքականությունը, նարատիվները շատ ավելի բարենպաստ իրավիճակում կարողանանք մենք այս ամեն ինչը տարածել, բայց հասունացած գործընթաց չէ։ Բայց իհարկե հասունացած չէ, բայց այնուամենայնիվ նրանք ինչ որ ակտիվություն փորձում են ցուցաբերել, ասելով որ դե մենք կհասունացնենք կամաց այդ քայլեր են պահանջվում։ Ավարտում ենք փորձեք կես րոպեի սահմաններում սահմաններին կարծես թե հիմա այսպես նորից հարաբերական խաղ է, ապատեգատվություն չկա, կրակոցներ չկան, Ալիևի ծրագրերում, պլաններում ինչ որ բան է փոխվել։ Գիտեք, ես կարծում եմ, որ այնուամենայնիվ ակնհայտ էր, որ միջազգային հանրությունն ընդհանուր առմամբ արևմուտքը եւ այս դեպքում չտարանջատենք արևմուտքը, հա, հիմա այնպեսի իրավիճակ է, որ շատ հաճախ պետք է Եվրոպան եւ Միացյալ Նահանգները առանձին դիտարկենք, բայց այս դեպքում կարծում եմ այստեղ միասնական հստակ դիրքորոշում կա առայն, որ չի կարելի թույլ տալ որևէ էսկալացիա եւ որ արևմուտքը միջազգային հանրություն ընդհանուր առմամբ տեսնում է, որ Հայաստանը չի գնում որևէ էսկալացիայի, ուստի իմաստ չունի որևէ կերպով այդպիսի ինֆորմացիոն, այսպես հարձակումներ իրականացնել, մեղադրել Հայաստանին եւ այլն, եւ վերջի վերջո նաեւ Ադրբեջանը կարծում եմ մեսիջը փոխանցում են Ադրբեջանի իշխանություններին, այն որ դուք կշահեք, եթե իրավիճակը գնա այն հունով, որ վերջի շրջանում գնում է, այսինքն ավելի այսպես դեպի դեէսկալացիա, դեպի խաղաղություն եւ այլն։ Ուղղակի Ադրբեջանը կարծում եմ, որ այսօր մտածում է, որ ինքը դեռ չի ստացել միջազգային եւ առաջի հերթին այդ միջազգային հանրությունից այն, ինչը իրեն, այսպես ասած, թույլ կտար, որ ինքը հենց այսօր ստորագրեր այդ պայմանագիրը, մտածում է, որ վաղը մյուսօր ինքը շատ ավելի թանկ գնով կարող է վաճառել իր ստորագրությունը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը մեր հյուրն էր Էդգար Վարդանյանը։